Մեր ընդդիմությունը մի, ասենք, ավելի լավ նվեր որևիցե մի քաղաքական ուժ չէր կարա պատկերացնել։ Ոչ խոսում են, ոչ բան են առաջարկում, ոչ ելույթ են ունենում, ոչ որևիցե բանի մասնակցում են, բայց գալ, ինչ որ բան ասել ու ծլկել դահլիճից, չեմպիոն են, չեմպիոն։ Գառնիկը Դանիելյան գալիս ասում է, հայհոյում եք, թքում եք, եղբայր, մարդ սպանելով, ոչնչացնելով, երկրից արտաքսելով, խմբակցությանդ ղեկավարիցդ բռնած, ասենք դրա մաստեր սպորտ են։ Եկել ես, ես ինչից ես խոսում։ 7 տարվա, 7 տարիա մեզ սադրում են, 7 տարի վիրավորում են գնում հետևներիցս, էլ լրագրողներով, էլ փողոցայիններով, էլ զիբիլի վրի կատուներով, Ղարաբաղից բերած, էլ տարբեր տեղերից փող վեկալած ոչնչություններով, 7 տարի, 7 տարի, բանա, դե քչել ենք, միտեղ մեկը ասել է սրա ականջները կկտրեմ, մեկ էլ միտեղ մի հատ դավաճան սրիկա, որ իրա տղաներին փախցրել է, որ հանկարծակի բանակում չծառայեն, 4 տղա ունի, Հայաստանում ապրում է, մեկը թքել է վրեն։ Այ քեզ բան։ Հələ մենք դրա համար պատասխանատվություն ենք կրում, մենք դրա համար պատասխանատվություն ենք վերցնում։ Ձեր զրո պատասխանատվությունը։ Մի օր Վազգեն Մանուկյանին կբերենք, սենց դատարկ բաժակի պես կդնենք, մի օր Սրբազանին կբերենք, որը ի դեպ նենց չի, որ բավականին հետաքրքիր բառապաշար ունի, հա, այն գլխի ձունգայից բռնած, թե չգիտեմ, այդ ինչի չէին նեղանում շրթունքներից եւ գլխի ձունգայից, երևի հարմար չէր, չէին նեղանում։ Հիմա եկել են ստեղ բոլորը սուրբ են խաղում, այն Մամիջանյան Հայկը։ Նախ լավ է, որ մեկ-մեկ գոնե գալիս են, իմանում ենք ստեղ տենց խմբակցություն կա, չէ՞, ոչ գալիս հարց են տայ, դե մենք չենք իջնում իրանց մակարդակին, խոսում են վարչապետի խոսալու ձևից։ Ասենք, ասենք, չգիտեմ, այն թող իրա մի հատ իրա շեֆին բան են, որ կոշիկ էր շպրտում, ապակի էր ջարդում, մարդ կա տենց է խոսում, մարդ կա րոպե մեկ գալիս է ստեղ, չեմ ուզում այդ բառը ասեմ, ումից է Աստված երես թեքել, գիտեք ումից է Աստված երես թեքել, այդ ոճի մեջ է խոսում, գիտի ինքը քաղաքական գործիչ է։ Մարդ էլ կա, իրա ուսխորհրդի ղեկավարին է ուզում անընդհատ նմանվի, չի հասկանում, որ մնացած բոլորը ուզում են հանկարծ իրանց ուսխորհրդի ղեկավարին ոչ մեկ չնմանվի։ Ինքն էլ գիտի ինքը քաղաքական գործիչ է։ Մեկ-մեկ էլ սենց անում, մտածելու տպավորություն է թողում։ Դուք նվեր եք, դուք նվեր եք։ Բա ամենածիծաղալուն գալիս է, Տիկին Կյուրեղյանը, ՔՊԻ բան, գալիս խոսում է, ու ամենածիծաղալուն գիտեք որն է։ Զրո ձեն են կարում համարեն, հավաքեն։ Իրանք ձեն չեն կարում հավաքեն։ ՔՊ-ն պարտություն կրեց, էս ինչ տեղը, դուք մեր հետ ինչ գործ ունեք։ Միտեղ երկրորդ տեղն ենք բռնել, միտեղ առաջի տեղն ենք բռնել։ Դուք կարում եք մասնակցեք ընտրությունը, ես չեմ հասկանում, իրենք չեն կարող մասնակցեն այդ ընտրությունը, գալիս մնացածի գնահատականն են տալի։ Այո, հաղթարշավը շարունակվում է։ Դուք այդ հաղթարշավի հետ ինչ կապ ունեք, դուք իրար մեջ որոշեք ձեր մեջից ով է ում իշխանություն տվել, բայց իրականում թաքցրեք այն իրական պատճառը, այն խանդը, այն նենգությունը, որ ձեր մեջ կա ու ծագել է։ Կամ ասենք են, որ խոսում են, ասում են, բանա, Իսկանդերը ստեղ չկիրառեցիք, նե այնտեղ չկիրառեցիք, բա ԱՏՍ-ները, բա 30 տարի առներ շեֆդ այդ ԱՏՍ-ները։ Բա 80-ականների զենքերով խի՞նք, 80 թվականներին ԱՏՍ չկար։ Բա ինչի կոնսերվ, այո, կոնսերվի բանկեկով, բա առնեիք, մենք բանակին ձեռ չենք տվել, կամ այդ որ ասում եք սուերը բերել եք, այդ կարող է տենց մենք նստել ենք, մենյուն բացել ենք, նայել ենք, ասել ենք մի հատ ինչ վերցնենք, ձեր զինվորականներն են բան արել, խորհուրդ տվել, զինվորականներն են խորհուրդ տալիս, ասում են մեզ էս ա պետք կամ մեզ էն ա պետք, կամ ցեղասպանությունը ով է ուրանում։ Հարցնում է Քրիստինեն Վարդյան, ձեր առաջնահերթությունը ո՞րն է։ Մեր առաջնահերթությունը, որ ցեղասպանություն չլինի։ Ցեղասպանություն այլևս չլինի։ Մեր առաջնահերթությունը խաղաղություն հաստատելն է։ Ես հասկանում եմ, որ ձեր առաջնահերթությունը ողբն է, որտեվ դուք ողբի վրա կարող եք կառուցել ձեր գոյությունը։ Չկա ողբ, չկա այն վտանգը, որը որ մենք փորձում ենք նվազեցնել, չկաք դուք, չկաք, ոնց որ հիմա դահլիճում չկաք եւ քաղաքական դաշտում չկաք։ Չգիտեմ էլ ինչ ասեմ ձեզ, ուղղակի ցավալի է, որ այնքան քաղաքական գործիչ չեք, որ ձեզ ինչ որ արդարացումներ եք գտնում, ոչ կարողանում եք օրենք առաջարկեք, ոչ կարողանում եք հարց տալ կառավարությանը, ոչ կարողանում եք դահլիճում նստել, ոչ էլ կարողանում եք իրար մեջ յոլա գնալ։ Արմենուհի Ղազարյան։